Պրեմիերա 2022 թվականի թերևս ամենանշանակալի թատերական իրադարձությունը Վահրամ Սահակյանը ներկայացնում է կատակամարկ։ Ես հայեմ ու պտի դրախտ գնամ։ Դժող, որ պետք այդ թարս նայելը քրիականացնել։ Ուսուցյան վաստակավոր գործիչ 1970-ից։ ԱՃՕ, առաքելական ճանապարհային ոստիկանություն։ 10 օր ամերել եմ, բայց միչև հիմա ինձ մեռած չեմ ճանաչում։ Ես իմ երկիրն եմ սիրում եմ մեր երկինքը մուգ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ։ Երգիծական բազմաժանր կատակերգություն այն ամենի մասին, ինչը ձեզ հուզում է, և մանավանդ այն ամենի մասին, ինչը ցավոք շատերին չի հուզում։ Պրեմիերան կկայանա մարտի 18-ին, նաև 19-ին, ժամը 19:30-ին ճարտարապետների տան հիասքանչ դահլիճում, Բաղրամյան 17, անմիջապես ազգային ժողովի կողքին։ Տոմսերը հասանելի են միայն և միմիայն առցանց։ Ներկայացման տևողությունն է 1 ժամ 20 րոպե։ Տոմսերի արժեքը 3000-ից 8000 դրամ։ Պրեմիերա, շտապեք։